Կիրակի ժամը 22-ին Սուրանկյան հերթական թողարկմանը դիտեք։ Դատավարական ֆարսն ու Ալիևի իրական նպատակը, ինչ լծակներ կարող է օգտագործել Միացյալ Նահանգները, որքանով են դրանք արդյունավետ, եւ արդյոք Ադրբեջանը կկատարի մարդու իրավունքների Եվրոպական դատարանի սպասվելիք վճիռները։ Խաղաղությունն է միջավայրը, որում հնարավոր է այդ խնդիրը լուծել։ Ես այս դատավարության տեսքով ոչնչացնում եմ։ Գերիներ չեն կարող լինել Բաքվի բանտերում։ 60%-ից ավել դատական ակտերը չեն կատարվում։ Կխոսենք նաև հայ գերիների մասին։ Ցանկության պարագայում բազմաթիվ լծակներ կան, որ կարող են Ոստիկանների հանդեպ հանրության վստահության դեֆիցիտը կամ աղմկարույց տեսանյութի հետքերով, ինչու են ավելի վստահում պարեկներին, քան քրեական ոստիկաններին եւ ինչպես է փլվում ժողովրդավարության վերջին բաստիոնը։ Ինչ է կատարվում քաղաքացիների հետ, իրավապահների կաբինետներում եղել են էլեկտրաշոկի դեպքեր։ քննությունը իրականացնում է տևական ձգձգումներ։ Համարում անթույլատրելի ապացույց։ Բարձրաբանում են ներկայացնում, որ Մեղադրյալը իրավունք չունի սուտ-ցուցմունքներ տալու։ Խոշտանգման պատճառով ազատվել են աշխատանքից։ Նպաստից զրկվելու կարճ ճանապարհը կամ կործանարար հետևանքներով պիլոտային ծրագիրը, արդյոք բարձր գույքարկի պարտավորություն ունեցող ընտանիքները դուրս կմնան ընտանեկան նպաստի համակարգից եւ ինչպես է պետությունը իր բեռը սահուն փոխանցում մասնավորին։ Մեկի դեպքում պետությունը գնահատում է մեկ այլ կերպ, երկրորդից տվել են արդեն երրորդ կարգի հաշվանդամություն։ Զինվորական հիվանդա հարուսը կդրել է։ նպատակը չի արդարացնում միջոցներ։ Կառավարությունը իրենց այլևս չի ճանաչում իբրև անապահով։ Պետք է ոչնչացնես նաև այդ խոչընդոտները։ Առանց վարորդական իրավունքի վկայականի երթևեկողի մասնակցությամբ ողբերգությունն ու ճանշինի աշխատակցի մահը, ինչպես է փոսից խուսափելով հայտնվել դաշտում եւ ինչն էր ամենագնացի գլխի վայր շրջվելու պատճառը։ Սրան բախում չի եղել, չէ՞։ Այրան հետքերն է։ Իրեք վիրավորա թե չէ։ Կին ա եղել թե տղամարդ։ Չինի չի։ Նաստե հեռախոսել կա։ Մինչև կյանքի վերջ պարտական կամ պատերազմի մասնակցին չուշացած օգնությունը, ինչպես են շարքային քաղաքացիները գնահատել գորի սխրանքն ու ինչ ուրախությամբ է սպասում երազանքի մոտալուտ իրականացմանը։ Շինարարություն կանի։ Հույսել չենք ունեցել, որ ինչ-որ մեկը կօգնի։ Հեռախոսում եմ արդեն։ Դիվանների համար շատ շնորհակալություն։ Աստված լսեց իմ աղոթքները։ Իմ կողքը կանգնեցին իմ եղբայրին։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։